Վարչական ռեսուրսի օգտագործման հետ կապված մտահոգությունները չեն վերանա, քանի վստահություն ընտրությունների նկատմամբ մենք լիարժեք չենք ձևավորել մեր երկրում։ Իսկ որ այդ վստահությունը չկա, դա փաստ է։ Այդ անվստահության տարերից մեկն էլ այն է, որ բնականաբար առաջանում են միշտ հարցեր կապված իշխանությունների կողմից կատարվող այս կամ այն քայլի հետ, որ ամեն ինչ նայվում է այդ ակնոցներով։ Բնականաբար ասենք օրինակի համար այս ID քարտերի հետ կապված իրավիճակը ունի շատ կարևոր մի խնդիր, որը դրվել է նաև միջազգային կառույցների կողմից, որ չի կարող որևէ մեկը ընտրության իրավունքից զրկվել։ Սա ակնհայտ է, որ բոլորն են ընդունում։ Մի կողմից հարցը այնպիսին է, որ գերական նշանակություն ունի և ընդդիմություն լինի, թե իշխանություն լինի, չի կարող այս խնդիրն անտեսել, պարզապես ասել, գիտեք, հա լավ, թող անգամ եթե 5000 հոգի լինեն, ասենք այն ինչ-որ թվերը ասում են սկզբից 5000 եղել, հետո դարել է ավելի բազմապատիկ անգամ ավելի շատ, խնդիրը թվերի մեջ չի, խնդիրը նրա մեջ է, որ մեկ ընտրողի իրավունքն էլ պետք է հնարավորություն տրվի, որ այդ ընտրողի իրավունքը լիարժեք իրականացնի։ Հենց սկսած թանաքոտումից, մենք թանաքոտմանը կողմ ենք եղել, միշտ կողմ ենք եղել բազմակի քվեարկությունները կանխող ցանկացած տրամաբանական մեխանիզմին, իսկ դա հիմա, որ մենք խոսում ենք, բազմակի քվեարկությունների մասին է խոսքը գնում։ Դա կանխելու նաև ուղղված թանաքոտումը շատ համարում ենք ճիշտ լուծում, անկախ նրանից, որ ասում են, գիտեք, այդ թանաքը ջնջվում է, սա է, նա է, բայց հարցը դա չի մեզ համար, հարցը մեզ համար նա է, որ եթե սա մեծացնելու է վստահությունը ընտրությունների նկատմամբ, սա ավելի կարևոր արժեք է, քան թե այն մեխանիկական տրամաբանությունը, թե դա արդյոք արդյունավետ լավագույն միջոցն է վերահսկելու։ Մի բան ակնհայտ է, եթե մենք չենք կարողանա ապահովել տեղամասերում վերահսկողություն, ինչ մեխանիզմ ուզում ես գրի, այդ մեխանիզմը կմնա թղթի վրա, եթե այդ մեխանիզմի իրականացման կիրառման վերահսկողություն իրականացնող կողմը շահագրգիռ ներկա չի տեղամասում և այդ վերահսկողությունը պատշաճ չի իրականացնում։ Մենք այդ պրոբլեմը հենց այդ իմաստով ունենք, այդ մոբիլիզացիան Հայաստանում երբեք ընդդիմությունը չի ունեցել, սա է ամբողջ պրոբլեմը նաև ընդդիմության, որ չի կարողացել 2000 տեղամասերում պատշաճ վերահսկողություն իրականացնի, այն իմաստով, որ կարողանա արձանագրել ծավալը խախտումների, ծավալ արձանագրի խախտումների, և եթե ինչ-որ հարցեր են առաջանում ընտրություններից հետո կամ քվեարկությունից հետո, դնի դրա անվավերության հարցը, և այդ անվավերության հարցը կարողանա փաստարկել, հիմնավորված ներկայացնել սահմանական դատարան, որտեղ անհրաժեշտ է։ Ցուցակների ուռճացումը ձեռնտու չի, որտեղ ԱՅՈ-ի մակարդակներ պետք է բարձրանա դրա հետ միասին, չէ՞, որովհետև ինչ էր նշանակում, հանրակվեն անցավ, հանրակվեն անցնում է, եթե առնվազը կողմ է քվեարկել ընդհանուր ցանկի 1/4-ը, ընդհանուր ցանկը մեծացնում եք, 1/4-ն էլ է մեծանում, այս էլ դեպքը չի, բայց էլի մեխանիկորեն նույն մեղադրանքները ներկայացվում է, առանց մտածելու, որ այս քվեարկությունը բոլորովին այլ քվեարկություն է, սա այն մեխանիզմները չի իրականացվելու, ինչ որ ընտրությունների ժամանակ եղել, որտեղ ամեն մի ավել ձայնը, այո, կարևոր է իշխող կուսակցության համար, որ իր տեղերը պահպանի, բայց այդտեղ ամեն մի թիվ ավելացնելը դժվարացնում է այդ ԱՅՈ-ի իսկապես մակարդակը շեմը հաղթահարելու հարցը նույնպես։